Ընդունելություն հասարակական քաղաքական գործիչների Ռուսաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի եւ հայ համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնություն կատարած այցի վերջին օրն ամփոփում է Ռուսաստանում Հայաստանի դեսպանատանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության այցը բավականին հաջողված է, արդյունավետ աշխատանքի իրականացվել հագեցած գրաֆիկով։ Ասկայն ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դեսպանի հետ համաձայն է, բոլոր հանդիպումներն անցկացվել են բարձր մակարդակով եւ ջերմ բարեկամական մթնոլորտում։ Ինձ հաճախ հարցնում են, թե առաջին այցը հենց Ռուսաստան ինչով է պայմանավորված, այլ տարբերակ չէր կարող լինել։ Մեր դաշնակցային հարաբերություններն անընդհատ ենթարկվում են ժամանակի քնությանը եւ մենք կարողանում ենք հաղթահարել բոլոր փորձությունները։ Այս երկու օրերին կոնկրետ պայմանավորվածություններ են ձեռք բերվել միջազգային հարթակներում մեր հետագա աշխատանքների առնչությամբ։ Կարելիակատար փոխմբռնում պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծված իրադրության եւ առաջիկա անելիքների վերաբերյալ։ Ալեն Սիմոնյանի առաջին այցը Ռուսաստանի Դաշնություն նոր որակ հաղորդեց մեր հարաբերություններին։ Փաստում է Դաշնության խորհրդի միջազգային գործերով հանձնաժողովի նախագահ Գրիգորի Կարասինը։ Այցն առանցքային նշանակություն ուներ երկկողմ հարաբերությունների զարգացման, երկու ժողովուրդների բազմադարյա պատմական բարեկամության համար։ Փորձությունները այդ բարեկամության համար չեն ավարտվել, սակայն համոզված եմ, մենք միասին կհաղթահարենք բոլոր դժվարությունները։ Սա էս փաստերը, հիմա մի հատ ուրիշ բան ասեմ, հիմա ավելի մոտիկ, ավելի մարդկային բան ասեմ, որ այնուամենայնիվ հասանելի լինի, շատ հեռու չթվա։ Տեսեք, Հայաստանում հիմա ճանապարհ է կառուցվում Սյունիքում, Քաջարան, այդ Գորիս, Ղափան, Կապան, այդ տեղրանք հիմա ճանապարհ կառուցվում, որպիսի այն ճանապարհը, որը կոմունիստների ժամանակից կար, որը մտնում է Հայաստանի սահմանը անցնում էր, մտնում էր այդ հայկական հողերը առաջ պատմականի, որը հիմա Ադրբեջանն է, եւ ադրբեջանցի կնդեղ փակել են, ասենք 4 կիլոմետր, 20 կիլոմետր, որ սահման է, մտնում ես դուս ես գալի։ Եթե մենք օդը փակենք, այսինքն կոմունիկացիաներ փակենք, փակվում է այդ ճանապարհը։ Փակվում է այդ ճանապարհը, նշանակում է Սյունեցիք, Սյունիքի ժողովուրդը չեն կարող ոչ մի տեղ գնալ, ոչ մի տեղ գալ։ Այն մարդիկ, ովքեր գոռում են, ասում են Սյունիքը մեր լեսա, այնա ու նույն միաժամանակ ասում են օդը փակեք, նրանք ուղղակի կամ հազար ներողություն արտահայտությանս համար, կամ ապուշ են, կամ էլ խափում են ժողովրդին, թալանը փրկելու համար Սյունեցիներին փորն են տալիս։ Դու պատկերացնու՞մ եք ինչ կկատարվի, եթե ճանապարհը փակվի ընդհանրապես։ Հետո մի հատ ցես բան ասեմ ձեզ։ Տեսեք, այդ ճանապարից բողոքում են։ Դուք այսքան ժամանակ եղել ա, որ լսեք, այդ ճանապարով հայը եկել ա, անցել ա ու թուրքը բռնել ա, իրաց ծեծել ա կամ տարել ա, գերի ա վերցրել, ինչ արել։ Ոչ։ Հայերի համար ազատ է այդ ճանապարհը։ Ինչի՞, որովհետև Ադրբեջանը հասկանում ա, եթե կոմունիկացիաների առումով բայց խախտի, շունչը կտրելու են այդ ինտերնացիոնալ հանրություն, այսինքն ճանապարհը բաց է։ Իսկ բայց ինչ անում, հայի համար բաց է, բայց ինքը ասում է, ես խաղաղության պայմանագիր չունեմ Պարսկաստանի հետ, այսինքն Պարսկաստանը ինձ պետք է $300 փողտա գալիս ասելից անցնում է։ Պարսիկներին նեղում են, հայերին չեն նեղում։ Հա, կարող է բռնեն այդ Արցախի դրոշակը, ջնջեն ավտոբուսի վրից, բան, իրաց կեղտու թույնը թափում են այդ թուրքերը, բայց մեծ հաշվով հիմա այդ ճանապարհը ազատ է, մտնում ես, նշանը դրած է Welcome to Azerbaijan, բայց մտնում ես, հետո գրած է Welcome Armenia, մտնում ես նորից Հայաստան, առանց պրոբլեմի։ Դուք հիմա պատկերացնում եք կոմունիկացիաները, նրանք որ ասում են օթը փագի, ինչ կկատարվի հայերի հետ, ովքեր այդ ճանապարհով կանցնեն։ Դուք ուղղակի դեռ երեխա չունեք, դուք դեռ չեք բնակվում այդ մեծ-մեծ գմփցնողները, խոսացողները։ Այ որ երեխա ունենայիք այդտեղ, այ որ այդտեղ ապրեիք, դուք այտենց մեծ-մեծ չէիք խոսա։ Ընդհանրապես հներին մի հատ հարց եմ, ինչի եք մեծ-մեծ խոսում, ինչի վրա եք մեծ-մեծ խոսում։ Հայաստանը մի հատ գերպետություն է, չգիտեմ ինչ ատոմային թաքուն զենքեր ունենք, մենք ես տեղյակ չեմ, ինչի վրա եք վերվերթրնում, ինչի եք ասում, ասենք Ալիև ասեց ձեր գլուխը կջարդեմ, ասում եք հելեք, դուք էլ իրա գլուխը ճասպանեք, բանը, դուք այդքան կակ, որ գնաք Ալիևին սպանեք, կամ Թուրքիի հետ պատերազմեք, կամ Իսրայելի հետ պատերազմեք, ինչի եք հրահարում, ինչի եք ժողովրդին ընդհանրապես բանանում, որ մենք կորցնում ենք, բա հելեք կռի վարեք, հելեք բանանեք, այդքան կանք մենք, այդ էլ չեք հասկանում, կամ չեք հասկանում, կամ էլի ժողովրդին խաբում եք, ինչ եք այտենց անում։ Ժողովրդին, հայ ժողովրդին նորից պատերազմի եք տանում, ինչ եք դա անում։
Դա ուղղակի սխալ է, որ անկյունից ուզում ես նայի, սխալ հորդորումներ եւ սխալ քայլեր է։ Ես գիտեմ, որ թալանն եք ուզում ձեր փրկեք, բայց այդ սահմանը չէ՞ կարմիր, ամեն ինչին չափ ու ձև կա, չէ՞։ Այն ձեր լեզվով ասեմ, ժողովրդին ժերտվա եք տալի, որ ձեր կաշին փրկեք։ Դրանից ստոր բան կա։ Սյունեցին ինքը, Սյունիքում, որ ապրում է, ամենաշատ ձեները տվել է Նիկոլին Սյունեցին։ Սա տարբեր մազերով նայեք, Սյունիքում ամենաշատ ձենն է ավել, որովհետև Սյունեցին հասկանում է, որ Նիկոլի սիրտը ցավում է Սյունեցու համար, իսկ այդ թալանչիներին Սյունեցին 30-40 տարի տեսել է, մարդկանց ծեծելով, վախացնելով, ասենք անկիրթ մարդիկ, ասենք բռի մարդիկ կառավարել են բանն արել։ Սյունեցին բանա, չէ՞ սարի ապրող հայ, հոգով հայ, մտքով հայ, իմաստուն ժողովուրդ է, Սյունեցուն էլ կխափեք, կարծում եք։ Սյունեցին, երբ որ Գորիսից գնում, ասենք կապ անգամ այդ ճանապարհները բան օգտագործում այդ թուրքերի, դուք հիմա հելնում եք, գոռում եք, սենց օդը փակ եք, ասենք դուք գիտեմ, որ ասում եմ, մեծամասնություն է սաների, հասկանում եմ, որ օդը փակեցին Սյունիքի ժողովրդի գլխին սև են բերելու դրանք, բայց դա իրանց չի հետաքրքրում։ Ինչի՞ պետք է իրանց հետաքրքրի, իրանք են Սյունիքում ապրում, իհարկե ոչ, Երևանում թրի են էլի, այդտեսա Արցախից էլ եկել էին ժողովուրդը, Հադրութից, ասում այս Հադրութից եմ ինձ Երևանի կենտրոնում տուն տվեք, լսաղ եք, գժվետու դրանք, որոտեղ կանգնած են, ժողովուրդ ջան, դրանք արցախցի չեն, դրանք այդ Ղարաբաղի այդ կլանի ժողովրդից են, որովհետև արցախցիները ես տեսել եմ, խոսացել եմ հետները, մարդիկ հետ են գնացել իրենց Արցախում, փորձում են երկիրը կառուցել, չեն եկի Հայաստանի կենտրոնում հայտեր ներկայացնեն, որ միապ էլ կենտրոնում տուն չի, ես գյուղ չեմ մտում, կենտրոնում տուն տվեք Հայաստանում։ Հարգելի արցախցի, մի քիչ ավելի քիչ հարգելի Ղարաբաղի կլանից, նրանք ովքեր են այդ կլանից են, եկի հասել ես Հայաստան, բարի եղի, մի քիչ քեզ նորմալ պահի, Արցախ ունի կառավարություն, հետդ խոսալուց դու ասում ես ես երևանցի չեմ, արցախցի եմ, ասում եմ հայ եմ, հայես, ասում ես չէ, ես արցախցի եմ, շատերի հետ եմ խոսած ես հենց այդ հներից էլի, պապաները բանը հարուստ մարուստ, վերադարձեք Արցախ, վերադարձեք ու կառուցեք, գնացեք ընդեղ ապրեք, ինչ կա Երևանում, ես չեմ հասկանում։ Այսինքն ժողովուրդ ջան, այս կոմունիկացիաների բացելը օթով թռավ, օթով չթռավ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ոչ մի բան չի զգալու այդ օթով, եթե Ադրբեջանի այդ Պասաժիրսկի օթանավը կա անցնի։ Այսինքն դուք տեսնելու եք միած սամալյոտ կամ չեք տեսնելու, բայց այնտեղ այնպես չի, որ այդ Պասաժիրները կարող վերևից բոմբ գցեն կամ կոշիկը հանի պատուանից գցի, հասկանում եք, միակ բանը այն է, որ հիմա թռնում են փող են մուծելու։